Բարև ձեզ, Factors TV-ի հյուրը քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանն է, ողջ եմ, պարոն Սիմոնյան, վերջերս արևմտյան կողմից որոշ նախաձեռնություններ են լինում, բացի այն, որ Միացյալ Նահանգների Ստեցյան ռազմական խորհրդատու է նշանակում Հայաստան պաշտպանության նախարարությունում, այդ հարցին կարող ենք ավելի խորքային անդրադառնալ, ինչ կարիքների պետք է անդրադարձ կատարվի, նաև Եվրամիության խորհրդը որոշում կայացրեց Հայաստանի հետ վիզաների ազատականացման երկխոսությունը սկսել, նաև Եվրոպական խաղաղության հիմնադրամից ոչ այնքան մեծ գումար, 10 միլիոն եվրո աջակցություն, բայց երևի թե պահին, հա, այո, սկիզբն է, կարևոր է մտնել այդ հիմնադրամ եւ հետո կարելի է բարձրացնել, հա, սանդղակներ, ինչու այս ակտիվությունը ունենք, պարոն Սիմոնյան, իհարկե Ֆրանսիայի հանկարծ չմոռանանք զենքի վաճառք, որը ենթարկում է Ադրբեջանի այդ ագրեսիվ հարձակումներին, նաեւ Ռուսաստանն է երբեմն միանում, ինչպես է իրավիճակը մեկնաբար։ Արևմուտքը մուտք է գործել տարածաշրջանում։ Եվ Հայաստանը ցանկանա թե չցանկանա, արևմուտքի համար կարևորագույն գործընկեր է ճանաչված, աշխարհագրության պայմանավորված։ Եվ ոչ միայն աշխարհագրության պայմանավորված, նաև մարտաբանական եւ քաղաքակրթական առումներով մենք շատ մերձ ենք արևմտյան արժեքներին, եկեք չմոռանանք, որ ինքներս այնպեսի ծագում ունենք, որի օրորոցն ենք հանդիսացել արևմտյան արժեհամակարգի, այսպես կարելի է բնութագրել։ Դրանում շատ վաղ ժամանակներում դեռևս Էնգելսի աշխատության մեջ Մորգանի արխեոլոգիական պեղումների վրա հիմնված բաները կան, երբ որ Հայաստանում պեղումներ էին իրականացնում։ Չխորանանք այդ պատմագիտության, չխորանանք անցյալի վերաբերյալ, բայց արժեքաբանորեն մենք մերձ ենք արևմտյան արժե համակարգի եւ դա պատմականորեն է գալիս։ Այլ խնդիր տարնակ բան չկա։ Չկա։ Ահա։ Սա օրինաչափություն է։ Վերջապես մենք ընկել ենք մի իրավիճակ, երբ որ օրինաչափ են գործընթացները։ Ընդհակառակը մենք նախկինում մոտ 100 տարի կայինք մի իրավիճակներում, ոչ միայն 100 տարի, կարելի ասել Օսմանյան կայսրության հիմնումից սկսած։ Ընկել ենք մի իրավիճակում, երբ որ մեր եվրոպական արժե համակարգը ունեցող քաղաքակրթությունը հայտնվել էր խորթ քաղաքակրթական արժեքաբանական համակարգերի մեջ, դա Օսմանյան կայսրությունն է, ինչ որ չափով նաև պարսկական թագավորությունը, ինչի պարսկական, պարսիկները թեպետ եւ մեզ արժեքաբանորեն մոտ են, բայց այնտեղ թյուրքական տարը այնքան մերձեցած է, որ մի քիչ փոխակերպվել են, եւ ռուսական, ռուսականն էլ մեզ հետ աղերս չունի, որտեղ ռուսիզմը, այսպես ասած, թաթար-մոնղոլական հորդայի շրանքների վրա ձևավորված է, հիմա հենց այնտեղ իրանք ուսումնասիրություններ են անում, ասում են, որ մենք ոչ թե զավթված ենք եղել, ոչ թե լուծ է եղել 300-ամյա, այլ դա սիմբիոզ է եղել երկու արժեքաբանության, սլավոնական եւ թաթար-մոնղոլական արժեքաբանության։ Այդպիսի արտահայտություն էլ կա, չէ՞, մաքրի ցանկացած ռուսի տակը թաթար կգտնես։ Սա ռուսներն են ասում։ Եվ այս արժեքաբանական ծիրից վերջապես Հայաստանը դուրս է ընկել, ընդ որում մեր ջանքերի միջոցով չէ, աշխարհակաղակական իրողություններով պայմանավորված։ Եվ ճակատագրի բերումով, թե նախախնամությամբ մենք վերջապես հայտնվում ենք արժեքաբանորեն մեզ համար խիստ մերձ եւ խիստ օրինաչափ իրավիճակ։ Այլ խնդիր է, որ մեր ռազմաքաղական ղեկավարությունը պատրաստ չի դրան։ Հիմա սրանք ռիսկեր են պարունակում, երբ որ այնչու պատրաստ չեն, կիսատ քայլեր են արվում, նրանք էլ ասում են պետք է զգույշ վարվել, որ շնաձուկը կուլ չտամես։ Ես երեք պատճառ եմ տեսնում այստեղ, որոնցից ոչ մեկին չեմ կարող պնդել, որովհետև պետք է հատուկ իմանաս, որ ասես։ Առաջինը հատուկ են անում, այդ կասկածը ես արդեն ունեմ։ Երկրորդը այնքան են հաշվարկում, որ չսխալվեն, վեր այդ հաշվարկները ձգվում, այտենց միջև անվերջություն կարաս հաշվարկները ձգես։ Այո։ Եվ ասենք աշխարհակաղակական իրողություններ փոխեն, վերջում հաշվարկես տեսնես ճիշտ է, անես ու սխալ դուրս գաս, որտեվ ուշացած ճիշտ քայլը հաճախ սխալ է դառնում։ Եվ երրորդ հանգամանքը պատանդեն իրենց հույզերի, վախերի եւ սպառնալիքների մեջ, եւ նրանց զեկուցում է սխալ տեղեկատվություն։ Գուցե եւ դուրը թխթկացնում, մուտք են գործում, ասում են քո ազգը չի կռվելու։ Իսկ կռվել դա պատերազմի մասին չի խոսքը գնում, մարտնչել անվտանգության, անկախության համար, արժե համակարգի համար, որտեղ գիտենք, չէ, այդ անջատվելը ռիսկերի հետ է նորից էլի կապված։ Այո, իհարկե, Ռուսաստանի քաղաքականության հետևանքներից են հավանաբար զգուշանում։ Դուք ինչ եք մտածում, դրանք արդյոք ջախջախիչ կլինեն Հայաստան պետության համար։ Ես կարծում Ռուսաստան չկա այլ տարածաշրջանում, մենք արհեստականորեն նրանց պահում ենք։ Չեք նկատել, որ արդեն Ռուսաստանից արձագանքները չկային։ Միայն այն հանգամանքը, որ Ֆրանսիայից սպառազինություն է գալիս, արդեն Ռուսաստանը գիտեք ինչ արած կներ Հայաստանի հետ, եթե ատամը կտրեր։
գիտեք ինչ քրքրած կլինելու բարերի մակարդակում ասացին Ֆրանսիա պատերազմի հրարում դա 0 է դա 0 է եթե Ռուսաստանը մի փոքր դույզն ինչ կարողանար ինչ որ կերպ ազդելու միայն Ֆրանսիայից պարազինության մուտքը կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներից նման ներկայացուցչական այցերը պատճառ կլինեին Հայաստանը ուղղակի ծվեն անելու բայց չեն անում չէ հետևաբար նրանք չկան Ամերիկացիները մուտքը Հայաստան պաշտպանության նախարարություն եւ այստեղ մի կոնկրետացման համար նաեւ հեռուստադիտողի թե ինչ պետք է իրականացնի հա պետ քարտուղարության գլոբալ պաշտպանական բարեփոխումների ծրագիրը աշխարհում է աջակցում է գործընկերպություններին առավել դիմակայուն արդյունավետ հաշվետու անվտանգային հաստատությունների ձևավորման հարցում ապահովելով ռազմավարական մակարդակի խորհրդատվական աջակցություն ահա թե ինչով պետք է զբաղվի ամերիկացի զինվորականները Դե հիմա տեսեք տեղեկատվությունը ռազմավարական նշանակությունի տեղեկատվական դարաշրջանում կառուցվածքները կադրային կապիտալի կրթությունը բարձրաշան զինվորական կրթությունը ինչ էինք մենք ուղարկում Ռուսաստանի Ֆրունզեի ակադեմիա, որ նրանք այդ մարդկանցից ստանային իրենց լոյալ կադրեր, որտեվ այդ ինֆորմացիոն բազան, որտեղից որ դու համալրում ես, զուտ մարդաբանական էլ, չէ, եթե տեսնում ես, որ տվյալ պետության գլխավոր շտաբի պետը քո դասախոսն է եղել, ջերմ հույզերով լցված այն լինում, դե առհասարակ բարոյական ուսանողների սկզբունքն է, չէ, իրենց պարկեշտ վարք եւ պարկեշտ մոտեցում ունեցող դասախոսների նկատմամբ ջերմ զգացմունքներ ունենալը որպես ուղղորդողի, մենթորի, ուսուցչի կարգավիճակը բավականին կարևորագույն է։ Հիմա եթե ռազմավարական ընտրանուն նրանք պատրաստել են իրենց կադրային կապիտալով, այդ ջերմ զգացմունքներով պայմանավորված միլիոն անգամ գուցե իրար հետ սեղան են նստել, հաց են կիսել։ Ինչ ասեն, որ ըստեղ տեղի չունենա։ Բայց նրանք ծառայում են իրենց երկգլխանի արծիվին։ Նրանք գուցե եւ խնդրեն մի բան, որ մեր շահերին դեմ է եւ խնդրում էին այդպիսի բաներ։ Չնշանակեր տարբեր պաշտոններին արժանավոր մարդկանց, նշանակեր իրենց դրածոներին, որոնք որ բացարձակապես չեն համապատասխանում։ Դեպի ինչ արատավոր պրակտիկա է, ես խոսքս հղում եմ Սուրեն Պապիկյանին։ Ինչ արատավոր պրակտիկա է, ինչ որ մի վարչության մակարդակ ունեցող տեղից մի գեներալի գործից հանելը նրա անարդյունավետ անպարկեշտ լինելու պատճառով, հետո մտածել տանել ուրիշ տեղ դնել։ Տանում եք նոր ձևավորվող ինչ որ կառույցներում այդ կադրին դնում եք, որ էլի փչացնի իրավիճակը։ Էլ ձեր առածը քանի կոպեկ արժի։ Փոխեք առհասարակ այդ Ֆրունզեի ակադեմիա ավարտածներին։ Այսքան նորմալ մարդիկ կան։ Ռուս հայկական միացյալ ուժերի ստորաբաժանումների երիտասարդ գեներալ եք նշանակել, այդ մարդուն տարեք այդտեղ ծառայեցրեք։ Ռուս հայկական միավորում, որը չի գործում Ֆրադերբեջանա հարցապետ։ Պարապուրդի են մատնված։ Պարոն Սիմոնյան, բայց երևի թե արմուտքի այդ գործակցության խորացումը պետք է գիտակցված ընտրություն եւ որոշում լինի, ոչ թե մի տիրոջից թռնում ենք մյուս տիրոջի գիրկը այդ տրամաբանության մեջ չլինի եւ սեփական ռեսուրսների բարձրացման, հա, որպես գործընկեր դիրքավորվելու իմաստով, կուզե նաեւ եթե այսպես բխեցնենք այն գնահատականից, որը 30-ամյա Հայաստան քաղաքականությունը եղել է, հա, այսինքն ամեն ինչ պատվիրակել Ռուսաստանին, չունենալ սուվերան ռեսուրսներ, լինի անվտանգային տնտեսական էներգետիկ, նույնիսկ քաղաքական շատ դեպքում, երբ որ ընտրություն է կերծում, կներեք, բայց ինչ որ մեկին այդ նախագահը խոնարհվում է, չէ՞, որ լոյալություն ստանա, այդ ձեր գնահատականը ո՞րն է։ Այդ 30-ամյա կամ մարդիկ կարող են ասել 33-ամյա քաղաքականության 91-ից մինչև այսօր ինչու է պետք այդ գիտակցված ընտրությունը կատարել եւ այն պոտենցիալը որ կար Միացյալ Նահանգներ Ֆրանսիա ԵՄ-ի հետ եւ չի օգտագործվել հիմա դա օգտագործելու Հարգելի Ռոբերտ եւ սիրելի քաղաքացիներ այսպիսի մի բան տեղի ունեցավ եւ ռուսական բառով ես կնշեմ դրա հայերեն համարժեքը գիտեմ բայց բնորոշ այս հանգամանքին Հայաստանի անկախացման գործընթացը պերեխվատ արվեց Ռուսաստանի կողմից Ղարաբաղյան շարժման ժամանակ Ղարաբաղ կոմիտեից սկսած։ Վերջին ակորդը եղավ հոկտեմբերի 27-ը, երբ որ իրականում Հայաստանի անկախության համար մարտնչող պաշտոնյաներին, Կարեն Դեմիրճյանին, Վազգեն Սարգսյանին, Յուրի Բաշյանին, Ռուբեն Միրոյանին, մյուսներին ուղղակի սպանեցին մեր ամենակարևորագույն պետական ինստիտուտում։ Բայց վերջերս ես Տիկին Անահիտ Բաղշյանի ֆիլմի շնորհանդեսին էի ներկա, այնտեղ մի կարևոր նախադասություն կար, որ
հոգեցումց է, մխրճվում է հոգուտ մեջ, ընդ որում Յուրի Բաղշյանի բարերն են, ընդհատումը ավարտ չէ։ Հոկտեմբերի 27-ին ընդհատեցին այդ գործընթացը, որը պելեխվատ էր արվել դեռևս Ղարաբաղ կոմիտեից սկսած, բայց հիմա ժամանակն է, որ մենք կառուցակարգենք մեր անկախ պետականության իրական հիմքերը, ընդ որում Նիկոլ Փաշինյանի կառավարությունը կարելի է համարել կամուրջ, կամուրջ։ Ես հորդորում եմ, որ Նիկոլ Փաշինյանը եւ նրա ղեկավարած քաղաքական ուժը իրենց դիրքավորեն իբրև այդ կամուրջի դերում, որոնց միջոցով պետք է նոր Հայաստանը ձևավորվի, նոր Հայաստանը պետք է ձևավորվի, իրենք պետք է իրենց հարատեվությունը չապահովեն, իրենք պետք է այդ անցումը ապահովեն, որտեղ եթե իրենք սկսեցին ապահովել իրենց հարատեվությունը, իրենք Հայաստանը կշպրտեն էլի նախկին իրողությունների մեջ, իսկ մենք արդեն ժողովրդավարական արժեհամակարգ ենք կայացնում, խոսքի ազատություն, իշխանության փոփոխելիություն, հիմքեր ձևավորեք, որ Սերժ Սարգսյանի սխալը չկրկնեք, Սերժ Սարգսյանի կառավարման, թեպետև Սերժ Սարգսյանն էլ անձնապես ես վստահ եմ, որ ցանկանում էր Հայաստանին դուրս բերել այդ իրողությունների, բայց թե իր անձնական թուլությամբ, թե ինչ որ խնդիրներով պայմանավորված չկարողացավ, ընդհակ առակը տարավ, մխրճեց Հայաստանը ԵԱՏՄ-ի մեջ եւ պարարտ հող չնախապատրաստեց, որ հավասար արժեք կադրային բազա ձևավորվի Հայաստանի Հանրապետությունում, ամբողջը սեփականացված էր մեկ կուսակցության իդեմս հանրապետական կուսակցության, հիշում եք Շահամազանովի ասացը, որ ամեն ինչ լուծվում է Մելիք Ադամյանի միջոցով, փողոցի միջոցով։ Իշխանության հարցը։ Հիմա եթե քաղաքացիական պայմանագիրը կրկնեց հանրապետական կուսակցության սխալը եւ ամեն ինչ սեփականացրեց, եւ Նիկոլ Փաշինյանը եթե նույն սերժականացման գործընթացը վերցրեց, այսինքն փորձեց հարատև դարձնել իր պաշտոնավարումը, Հայաստանը կշպրտեք հին իրողություններ, դարձեք կամուրջ, դրանով անվտանգ կդարձնեք եւ ձեզ, եւ ձեր քաղաքական ուժի գոյության իրավունքը Հայաստանում, եւ առհասարակ ավելի բնականոն զարգացման ճանապարհ կտանեք։ Այսքան աղետներից հետո օրինաչափ է դառնալը կամուրջ, որ ձեր միջոցով պատշաճ ուժեր կարողանան գեներանան Հայաստանի Հանրապետություն, մի քանի ալտերնատիվա, այլընտրանքային մաքուր ուժեր, որոնք նախկինի բեռը իրանց վրա կրած չեն, նոր են ձևավորվել, այդ շանսը տվեք այս ժողովրդին։ Պարոն Սիմոնյան, իսկ քաղաքական մտածողությունը ոնց վերբեռնել, որպեսզի այդ ըստերկական հոգեբանությունը մեր քաղաքական գործիչների մոտ չձևակերպվի եւ նրանք էլ թեզերի մակարդակում ժողովրդի վզին չկապեն, հա։ Դա երևի թե կարևոր խնդիրներից մեկն է, որը ձեր ասած քաղաքական դաշտը պետք է կատար, բայց արդյոք մեր քաղաքական դաշտը ունակ է նման խնդրի լուծել։ Սելեկտիվ մեթոդով, դե կյանքը պայքար է, չէ՞, կյանքը նաև ընտրություն է, եւ ընտրական իրավունքի իրացումը մարդու եւ ժողովրդավարական արժեհամակարգի կարևորագույն սկզբունքներից մեկն է։ Ինչպես անել այդ mindset-ի, այդ ուղեղի մտայնության փոփոխություն։ Ես իհարկե մարդ արարածի հնարավորությունների նկատմամբ վեր կարծիքներ ունեմ, բայց դա ռիսկային է։ Միակ ճանապարհը սերնդափոխություն, նոր սերնդի գեներացիա։ Գիտեք ինչ նկատի ունեմ, որ քաղաքական գործիչներ չլինեն, տեսեք մինիմումը, որ Հայաստանի անկախության ինքնիշխանության ժողովրդավարական ապագայի դեմ ոտնձգություն չանեն, հա՞։ Սերնդափոխություն, ուրիշ ճանապարհ չեմ տեսնում։ Սերնդափոխություն եւ հետո ապագայում, երբ որ կուսակցությունների մասին օրենքը փոփոխության կընդարկվի, պրեամբուլայի մեջ պետք է գրվի, որ անկախ նրանից, թե ինչ գաղափարախոսական ուղի են որթեգրում Հայաստանում ձևավորվող եւ գործող կուսակցությունները, նրանք ծառայում են բացառապես Հայաստանի Հանրապետության ազգային շահերին եւ հետաքրքրություններին, ինչպես նաեւ հայ ժողովրդի իրավունքներին եւ կամարտահայտությանը։ Որովհետեւ վտանգավոր է ունենալ խորհրդանում ուժ, որը ուզում է գնա միանա, ես շատ գիտեմ ինչ պետության, դառնա կույր, որի առաջնորդը խոսում էր դրանից։ Ես դա անվանում եմ կույրագիքային մտածելակերպ, ընդ որում բորբոքական պրոցեսի մեջ գտնվող, որ ամեն վարկան կարող է պայթել եւ այդ օրգանիզմը թունավորել իր էությամբ։ Հետևաբար ես կարծում եմ, որ սերնդափոխությունը ամենաճիշտ եւ ամենակարճ ճանապարհն է, որ մարդիկ դժվար են փոխվում։ Մենք ինքներս է գիտենք, չէ՞, ինչքան ենք մենք դժվար կերպափոխումների ենթարկվում, ինչ որ մի բան սովորում, մեր սովորույթներից ձերբազատվում, նոր սովորույթներ ունենում, դա դժվար է։ Ուժեղ մարդիկ դա կարողանում են անել, բայց քանի որ դա ռիսկային է, մենք չգիտենք այդ մարդը ուժեղ կգտնվի թե ոչ այսքան դժվարին իրողություններում։ Ճիշտ ճանապարհը սերնդափոխությունն է, նոր սերունդ, նոր ворակի քաղաքական գործիչներ։ Ժողովրդին պետք է մատուցել ճշմարտությունը, աղմուկի մեջ ճշմարտությունը կորսվում է։
շատ ենք մենք անպատասխանատու հայտարարություններ մեզ թույլ տալիս, մարդկանց զրպարտում, իմացեք, որ դա անբարոյականություն է, անկախ նրանից, թե որևէ մեկը չգիտի ով է այդ անբարոյականության տերը, դուք ինքներդ արժեզրկվում եք ձեր աչքին, դուք ինքներդ եք ստորանում ձեր աչքին, եւ սա հոգեբանական մեծ խնդիրների հետևանքով ի վերջո գալու է բումերանգի էֆեկտով ձեր կյանքում ինչ-որ մի ձև արտացոլվի, որովհետեւ դուք ստորանում եք իբրև անհատ, իբրև անձ ձեր աչքին, երբ որ ստորության եք գնում։ Պետք է կարողանալ մարդկանց ճիշտը տրամադրել եւ մարդկանց հնարավորություն տալ, որ այդ հնարավորություններից ընտրեն իրենց համար ամենալավագույնին։ Սա է ճանապարհը։ Բոլոր երկրները այդպես են արդիականացել, երբևիցե չի կարելի պնդել, որ Միացյալ Նահանգները այսպիսին եղել է, Ֆրանսիան այսպիսին եղել է, Շվեյցարիան այսպիսին եղել է, Սինգապուրը այսպիսին է եղել։ Բայց դա ներքին եփված օրակարգ պետք է չէ լինի, այսինքն ժողովուրդը ուզենա։ 40 տարի եփում ենք ժողովուրդը ուզում ու չի կարողանում ինքնադրսևորվել, որովհետև միշտ ընտրությունների մեթոդով ուզում էր իշխանապողության գալ, չէր ստացվում։ Թիվ էին նկարում, աշպարարների դնմեին վիճակագրական ծառայությունների տնօրեններ, թվեր էին խփում, ինչքան ուզում խփում էին։ Իսկ հիմա ժողովրդավարություն ենք հաստատել, եկեք այդ ընտրությունը մարդկանց տանք, իրենք թող ինքնամաքրման պրոցեսը գեներացնեն, սա նաև անվտանգ կդարձնի ձեր սերունդների կյանքը, չէ՞ որ դուք ճակատագիրը ձեր կապում եք Հայաստանի Հանրապետության հետ, եթե չեք կապում, ապա ի՞նչ կապ ունեք Հայաստանի Հանրապետության հետ առհասարակ։ Պարոն Սիմոնյան, այսօր մի քանի բևեր է ակնհայտորեն նշմարվում Հայաստանի քաղաքական դաշտում, մեկը կառավարող ուժն է Նիկոլ Փաշնյանի գլխավորությամբ, մյուսը Բագրատ արքեպիսկոպոսի գլխավորությամբ խորհրդանական ընդդիմությունը կամ իրենց ղեկավարների գլխավորությամբ, չգիտեմ, մյուսը օրինակ ժողովրդավարական ուժերի հարթակը, որը ԵՄ-ի անդամակցության հարակվե առաջարկով հանդես եկավ, նախ կխնդրեմ ձեր տեսակետը այդ հարցի շուրջ, բայց եթե հարցը ամփոփեմ զուտ բևեռների իմաստով, դուք էլ եք, մենք գիտենք, որ հայտ ներկայացնում քաղաքականությամբ զբաղվելու, այդ ձեր տեղը, դերը, որտեղ արդյոք դուք չունեք մտահոգություն, որ նորաստեղծ շատ մեծ ռեսուրսներ չունեցող քաղաքական ուժ լինելով հանդերձ, կկորչեք այս բևեռների մրցակցության մեջ և առաջին փորձը հաջող միգուցե չստացվի, հաշվարկել եք։ Գիտեք, եթե իմ նպատակը լիներ աներկբայորեն իշխանության գալը, ես մտահոգված կլինեի այդ հանգամանքով։ Իմ խնդիրը, առաջնակարգ հիմնախնդիրը այլընտրանք ձևավորելն է, որ լինի ընտրության հնարավորություն մարդկանց համար։ Արդեն սա ածանցյալ է, կհաղթենք մեր քաղաքական ուժով, չենք հաղթի, կմտնենք խորհրդարան, չենք մտնի խորհրդարան։ Դուք չեք պատկերացնում այս առումով ինչքան երկրորդական է ինձ համար այս հանգամանքը, որ ես նստեմ, հաշվարկեմ, ռեսուրսներ չունեմ, փոքրենք, քիչենք, վայ, կկորենք, սա նաև բազմաթիվ աղետների եւ ախտերի պատճառ կարող է հանդիսանալ, հանուն իշխանության գնալ սկզբունքներին դեմ, համագործակցել տարբեր ուժերի հետ, միայն թե քո պոտենցիալը մի քիչ էլ ավելանա։ Ինչու է բևեռներից մեկին չեք միանում։ Որովհետև 4 ուժերին կա 3 ուժեր։ 4 ուժերը իմ գնահատման պայո, թեպետ եւ նրանց ընդհանուր հայացքները եւ իմ հայացքները եվրա ինտեգրման ուղղությամբ մոտ են, բայց մեթոդաբանությունը տարբեր է։ Նրանք որոշել են աներկբայորեն սատարել գործող իշխանություններին։ Ես համենայն դեպս ես այդպես եմ նկատում եւ տեսնում։ Ես մտածում եմ, որ ներկայիս իշխանությունները պետք է փոխվեն։ Սա արդեն կոնցեպտուալ տարաձայնություն է։ Երկրորդը, նրանք համարում են, որ Եվրամիությանը անդամակցելու հարցում պետք է հանրաքվե իրականացնեն, ես սա վտանգավոր եմ համարում։ Ես համարում եմ, որ սա պետք է լինի քաղաքական որոշում իշխանությունների կողմից, կամային քաղաքականություն։ Ինչու նրանք ասում են ժողովրդի որոշել է։ Ժողովրդի ընտրությունը պարզելու համար պետք չի հանրաքվե անել, պետք է սոցիոլոգիական հարցում իրականացնել։ Դա ավելի նվազ խնդրահարույց է։ Ինչու՞, ինչու եմ համարում, որ սա վտանգավոր է։ Որովհետև սոցիոլոգիական հարցում իրականացնելու ժամանակահատվածում մարդ իր տեսակետը կարտահայտի։ Եվ դուք համամասնությունը ճշգրիտ կարող եք ունենալ, եթե կարող եք անգամ կարակ պատվիրեք, ենթադրենք այն նույն վիճակագրական կազմակերպությանը, որ 1 տարի առաջ եկավ Հայաստանում ամփոփ, այսպես բոլոր ոլորտներով պատկերը ցույց տվես, թե իշխանության պահով, թե ինստիտուտների պահով, թե անձանց պահով, չէ՞։ Պատվիրակենք, թող գան այդտեղ գումարի դիմաց այդ վիճակագրական հարցումը իրականացնեն։ Ինչով է սա հարմար, որտեվ մարդիկ դու ես գնում իրենց դուռը եւ շատ կարճ պրոցեդուրա ու հարցերի է պատասխանում։
հանրաքվեն, նա պետք է գա պետության ընտրատեղամաս։ Հա։ Իսկ Երևանի ընտրությունը ցույց տվեց, որ դա пассив գործընթաց կարող է լինել, մենք չենք կարող բոլորին մոտիվացնել, ինչքան էլ ցանկանանք, հլը պատկերացրեք, որ ընտրական իրավունք ունեցող անձանց 10%-ը գնա մասնակցի, 7%-ը գումարի դիմաց պատվիրակված ձևերով։ Եվ գնա եւ դեմ քվյարկի ԵՄԱ անդամակցությանը։ Վերջում ասելու են հայ ժողովուրդը դեմ էր։ Ոչ։ Ընտրական իրավունք ունեցողների 7%-ն էր ընդհանրապես դեմ, 3%-ը կողմեր, 90%-ը ուղակի առհամարել էր, բայց ուզում ա, որ Հայաստանը Եվրամիություն գնա, բայց չի ցանկացել ձեր քաղաքական խաղի մեջ մտնի, որտեվ բոյկոտում ա թե ձեզ, թե ձեր վարած քաղաքականությունը։ Այսինքն ըստ ձեզ հանրային կարծիքը պատրաստ է աջակցությունը քաղաքական քայլը պետք է։ Քաղաքական որոշում է պետք ասել, իսկ այդ 4 ուժերի կոալիցիան կարող էին պնդել, գուցե եւ fundraising անել, կարողանալ պատվիրակել ինչ-որ մի վիճակագրական կազմակերպություն, որը կգար այստեղ միջ հարցումները կիրականացներ եւ դրա հիման վրա կստիպեին։ Ընդ որում, տեսեք, այստեղ հանգամանքը որն է։ Վիճակագրական իրավիճակը պարզվում է, ենթադրենք 75%-ը Հայաստանի Հանրապետության ազգագրանցան ցանկանում է Եվրամիության անդամակցություն եւ արևմուտքի հետ ռազմաքաղաքական դաշինքների եւ տնտեսական դաշինքների ձևավորում։ 4 ուժերը կարող էին ասել, որ սա պատկերն է, մեր հասարակության պատկերն է։ Մենք պահանջում ենք, որ իշխանությունները հստակ պատասխան տա։ Գնում է այս քայլով, թե ոչ, եւ ինչքան ժամանակահատվածում։ Իշխանությունները չէին կարող անտեսել, կպատասխանեին։ Եթե պատասխանը լիներ ոչ, ապա այդ 4 ուժերը բարոյական իրավունք էին ստանալու իշխանություններից արտահերթ խորհրդարանական ընտրություններ պահանջելու։ Սա կլիներ ճանապարհ, սա կլիներ նաև այն ճանապարհը, որը որ հնարավորություն կընձեռեր տարբեր մարդկանց համախմբվելու, օժանդակելու, աջակցելու, ոչ թե կոնցեպտուալ։ Դուք չեք տեսնում հարգելիներս 6-ամյա ժամանակահատվածում ինչ ռեալ քայլի են գնացել, որ դուք աներբայորեն պաշտպանում եք։ Ինչ ռեալ քայլի են։ Այստեղ արդեն քաղաքացի Գուրգեն Սիմոնյանը տարբեր կասկածներ կարող է ունենալ, ձեր կոմֆորտի զոնայից սկսած միջև ձեր նույն խաղը խաղալու հանգամանքը։ Ո՞նց գնաս համախմբվես այս իրողություններում։ Երբ որ դու ունես հստակ սկզբունքներ, որ ցանկանում ես այդ սկզբունքները բավարարել։ Հիմա ձեր ասածի նման, այո, այն նախաձեռնվող ուժը, որը որ ես եմ նախաձեռնում, ամենաքիչ հնարավորություններ ունի զուտ ֆինանսական եւ ռեսուրսային առումներով, բայց դա ինչ չի հուզում։ Ես այդ այլընտրանքը տալու եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Մարդիկ թող որոշեն, կընտրեն թե չեն ընտրի։ Արմուտքի հետ գործակցության ինչպիսի ծրագիր եք պատկերացնում, այսինքն քննադատելով այս իշխանությունային դանդաղ կոտության մեջ ան համարցակ քայլերի ասել չանելու եւ ոչ միայն նաեւ ապկից տարիներ շարունակ դուրս են գալիս բազմաթիվ աշխատանքի չանելու մեջ։ Դուք ինչ եք առաջարկում, պարոն Սիմոնյան։ Այն գործընթացը, որը որ տարիներ շարունակ պնդում ենք, կիրարկում։ Այսինքն ի՞նչ է դա նշանակում։ Մենք անհնարին է Եվրամիությանը անդամակցելու հայտ ներկայացնենք առանց ԵԱՏՄ-ից դուրս գալու։ Հիմա եթե դուք պարարտ դաշտը չեք ստեղծել, ինչպես եք ցանելու մի կուլտուրա, որի պատուղները ուզում եք ստանալ։ Այդ դաշտը չկա։ Ենթադրեք մի ինչ-որ համեղ պատուղ աճեցնող ծառ եք ուզում բերեք, տնկեք, բայց այդ հողը չկա, ցանկապատածա։ Պետքա ցանկապատերը ջարդեք, այդ հողը դարձնեք պարարտ եւ ծառը տնկեք այդտեղ։ Հիմա եթե ԵԱՏՄ-ն ցանկապատել է մեր տիրույթը, ո՞նց եք ուզում ԵՄ-ն բերեք, մցնեք այս հանգամանք։ Իրար հակասող մեծություններ։ Իհարկե, իրար հակասող են։ Հիմա եթե մենք Ֆրանսիայի հետ ռազմատեխնիկական համագործակցությունը զարգացնում ենք, արևմուտքի հետ ռազմատեխնիկական հարաբերությունները զարգացնում ենք, կգա մի շեմ, երբ որ այդ տեխնոլոգիաները կլինեն ռազմավարական նշանակության, մեզ չեն տա, որտեղ մենք ֆորմալ առումով դե յուրե հապկի անդամ ենք։ Սրանից բխող տարբեր տեսակի ռիսկերով պայմանավորված։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետությունը պետք է հասկանա, որ պատմությունից մի քիչ օտարների պատմությունից էլ դասեր պետք է քաղենք, չէ՞։ Երրորդ Ռեյխը Մաժինոյի գիծը չգրոհեց Ֆրանսիայի վրա հարձակվելու համար, շրջանցեց Մաժինոյի գիծը, որովհետև ֆրանսիացիները արքելապատնեշներ էին կառուցել ֆրանս-գերմանական սահմանագոտում, ֆրանս-բելգիական սահմանագոտում չէին կառուցել։ Գերմանիան սկզբից նվաճում է Բելգիան, ընդդեմս մտնում է Ֆրանսիա։ Մամեք երաշխիք ունենք, որ Վրաստանի տարածքը չի օգտագործվելու մեր դեմ, մեր ճշնամիների դեմ։
մենք մեր պետական սահմանի ողջ պարագծով պետք է ամրաշինական կառույցներ կառուցենք։ Մի մոռացեք, որ 100 տարի առաջ 70,000 անոց Գալիպոլիի դիվիզիան հենց Վրաստանի միջով մտավ Հայաստան։ Այդ ես կմեղադրեն հակառուս լինելու մեջ նաև։ Ես հակառուս չեմ, ես հակակրեմել եմ։ Կրեմելյան իշխանության դեմ եմ խոսում, ես չեմ կարծում, որ ռուս ժողովուրդը մեզ թշնամի է, ես կարծում եմ, որ կրեմելյան քաղաքականությունն է անգամ ռուս ժողովրդի շահերին դեմ ընդանում հիմա։ Այսքան ռուս երեխաներ տարան սպանեցին ցեղասպան պատերազմի մեջ։ Դատարկում են Ռուսաստանը, ընչակախծ, ընչազուրկ իրավիճակում, սկի արտակնոցներ չունեն իրենց տներում։ Այսքան սոցիալ-տնտեսական ծայրահեղ ծայրաստիճան աղքատ իրավիճակներում 5 միլիարդից ավել իրենց պալատների վրա են ծախսում, գելենջիկներում եւ այլն եւ այլն։ Այսպիսի իշխանությունը, որը պատուհաս է դարձել սեփական ժողովրդի համար, պատուհաս կդառնա նաեւ դաշնակիցների եւ հարևան ճակերտավոր դաշնակիցների եւ հարևանների համար։ Չեք կատաղեցնում Ռուսաստանը։ Ռուսաստանը կատաղի չկատաղի, իմ կատաղեցնելով չի, նրանք ռազմավարություն են մշակել եւ հարվածել են մեզ։ Նրանք հարվածել են մեզ։ 2020 թվականի ռազմական գործողությունների ժամանակ, եւ եթե ես վախենայի նրանց հարվածներից, մարտի դաշտ չէի գնա։ Ես չեմ վախենում նրանց հարվածներից, եւ հայ ժողովուրդը արժանապատիվ ժողովուրդ է, մենք արժանապատվություն ունեցող նախնիների սերունդներ ենք, քաջերի սերունդները քաջերն են, հետեւաբար մենք պետք է մեր ինքնիշխանության եւ արժանապատվության համար մարտնչելու ձիրք եւ կամք ունենանք, չվախենանք, հարգելիներս։ Եկեք արժանապատիվ լինենք, մենք կարողանում ենք հաղթել։ Ընդ որում մեզանում մի կարևոր սկզբունք կա, որ Վազգեն առաջին կաթողիկոսն էր ասում էր հայրենիք ստեղծելը հերոսություն է, հայրենիք շենացնելը առաքինություն։ Մենք հերոսներ կարողանում ենք լինել, առաքինի չենք կարողանում գտնվել։ Սա նոնսենս է։ Մենք կարող ենք նաև առաքինի գտնվել։ Դա փաստում է նաև Պրոկոպիոս Կեսարացին, ովքեր են հայերը, որ հայ լինելը տիտղոս էր համարվում բյուզանդական կայսրությունում, հույները փողով հայ լինելու տիտղոս էին առնում, որտեվ ամենավեհ արժեհամակարգը իրանց մեջ ամբարած էին լինում, ազնիվ, պարկեշտ, պատվախնդիր, խիզախ, հայրենասեր, ընկերասեր, սկզբունքային, այս բոլոր հատկանիշները մեզ հատուկ է։ Ես կարծում եմ, որ մենք այնքան ենք կտրված եղել մեր բուն արժեհամակարգից, նետված ենք եղել տարբեր տեսակի աղտեղությունների մեջ, թե Օսմանյան կայսրություն, թե պարսկական թագավորություն, թե ռուսական կայսրություն եւ ռուսական կայսրություններ, որ մոռացել ենք, մենք ով ենք եղել, բայց բարեբախտաբար մենք չենք դադարել լինել նույնը։ Պետք է վերհիշենք, թե մենք ով ենք եղել եւ շարունակենք մնալ, լինել այն, ինչ որ կանք եւ կոչված ենք, ինչ պետք է լինելու։ Ժամանակն է արդյունավետ պետություն կայացնելու։ Անհարմար է, դուք չեք տեսնում, ինչքան տաղանդավոր հայեր կան, գնում են դուրս, ինչերի են հասնում։ Բա մեր սոցիալ մշակութային տարածությունը այսքան աղքատ, այսքան անպաշտպան, անկազմակերպ եւ անարդյունավետ լինի, սա խարան է մեր հավաքական կերպարի համար։ Անհարմար է հայ ժողովրդի համար։ Եվրոպայի ամենատաղանդավոր եւ առևտրական ժողովուրդ լինելուց զատ մենք կարող ենք մեր ինստիտուտները կայացնել, եւ սա Engels-ի բնութագրումն էր։ Մենք Եվրոպայի կարևորագույն առևտրական ժողովուրդն ենք, իսկ առևտուրը դիվանագիտության հետ ամենասերտ աղերսն ու առնչությունն ունեցող հանգամանքն է։ Նշանակում է մենք նաեւ լավ դիվանագետներ ենք։ Ինչի՞ չենք մենք մեր սոցիալ մշակութային տարածությունը զարգացնում, որտեղ տեղ չենք տալիս մեզանից արժանավորներին գնալու առաջ։ Շնորհապետություն պետք է զարգացնել Հայաստանի Հանրապետությունում, արժանավորների իշխանություն։ Պարսեմար, քան որ դուք չեք խորշում Կրեմլի քաղաքականությունը գնահատելիս նաև Սուր Բարապաշարից, ձեզ կարող են հազար մի մեղադրանք բերել, սրելու, թշնամանք, հրահրելու եւ այլն, հազար մի բան կարող են ասել։ Այդ դուք ռուսական ուղղությամբ քաղաքականությունը ինչպես եք պատկերացնում, ընդհանրապես շփում չունենալ, թե հարաբերվել, բայց այլ կերպ, օրինակ ես ավելի կոնկրետ ասեմ, ինչպես վարվել 97 թվի պայմանագրի հետ, որով շատ այս հարաբերությունների հիմքը, հա, իրավական այնտեղ է թաղված, ինչպես վարվել հայ-թուրքական հայրենական սահմանում ռուսական զորքերի հետ, ռազմաբազայի հետ, այսինքն սա է իրականությունը, որում հիմա ապրում ենք։ Ինչու է այս հարցը գալիս, կարելի է հեշտորեն ասել դուրս հանել դրանց, դա ամենահեշտ բանը,
բայց նաև հետևանքների հետ առնչվելու ձեր հաշվարկը ինչ է ցույց տալիս, կկարողանաք տակից դուրս գալ։ Միանշանակ ես կողմնակից եմ պրագմատիկ հայ-ռուսական հարաբերությունների առողջացմանը պրագմատիկ ճանապարհով, իսկ ոնց է դա հնարավոր։ Հիմա ես գնահատում եմ հայ-ռուսական հարաբերությունները ոչ միայն լարված, այլ նաև թշնամական, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը թշնամաբար հարված հասցրեց Հայաստանի Հանրապետությանը։ Որպեսզի մենք այդ երկրին թշնամու կարգավիճակից դուրս բերենք, մենք պետք է ստիպենք, որպեսզի նա ռազմավարական վերարժևորում անի, չէ՞, Հայաստանի քեյսով, Հայաստանի մասով։ Ոնց է հնարավոր ստիպել Ռուսաստանին Հայաստանի մասով վերարժևորումներ անել, երբ որ մենք կզրկենք Ռուսաստանի Դաշնությանը այն լծակներից, որով որ նա ստիպում է, ճնշում է գործադրում մեր վրա։ Վերցնում ես գործիքակազմը, բայց կարիքը մնում է։ Կարիքը մնում է, Հայաստանը շարունակում է մնալ կարևոր, բայց գործիքակազմ չունի, որ ձեզ ստիպի, ստրկացնի, չոքացնի, սպանի։ Ինչ է մնում? Փոփոխել իր մոտեցումները։ Ստեղից սկսած, այդ զրո կետից սկսած, կսկսի հարաբերությունների առողջ զարգացում, բարելավում հարաբերությունների։ Զրո կետին հասնելու համար ինչ է պետք, ինչ է մտնում այդ գործիքակազմի մեջ։ Լքել ՀԱՊԿ-ը, լքել ԵԱՏՄ-ն, լքել ԱՊՀ-ն, դենոնսացիա ենթարկել 30 անուն միջպետական պայմանագրեր, որոնք արկախում են մեր զարգացումը, կանաչ մարդուկներին հավաքել, Հայաստանի Հանրապետությունից ուղարկել հետ, մուլտիպլեքսից անջատել բոլոր ենալիքները, որոնք լուտակներ են թափում մեր ղեկավարների, մեր պետության, մեր ժողովրդի հասցեին, դիվանագիտական ներկայացուցչությունը բավարարել, սահմանափակել կոնկրետ թվականակով դեսպանատան մակարդակում, դոմ մասկվիներ, ֆոնդեր, հյուպատոսարաններ պետք է չլինեն ռուսական ցակման Հայաստանի Հանրապետությունում։ Դա անելուց հետո մի որոշ ժամանակահատված գուցե եւ ոչ կոնվենցիոնալ մեթոդներով մարտ մղելուց հետո, որը անարդյունավետ կլինի, որտեղ արևմուտքը շատ արդյունավետ պաշտպանական մեխանիզմներ ունի ռուսական գործողությունների դեմ, ես վստահ եմ, որ այդ տեղեկատվությունը մեր ղեկավարությունը ստանում է։ Վստահ եմ, պարզապես, որտեղ այցելում են, ՆԱՏՕ-ի քարտուղարների հետ են շփվում, հատուկ ծառայությունների ղեկավարների հետ են շփվում։ Ոչ կոնվենցիոնալ մարտ ասելով ի՞նչ նկատի Հայաստանի։ Ահաբեկչություն, այսինքն դիմակայել նման քաղաքական սպանություններ, ահաբեկչություն եւ այլն եւ այլն։ Դրանից պաշտպանվելը իմ կարծիքով ներկայիս իշխանությունները ունեն այդ ռեսուրսները, այդ հնարավորությունները։ Մյուսը հանրային դաշտում մարդկանց պաշտպանելու հանգամանքն է։ Այն վայրերում, որտեղ որ շատ մարդիկ են այցելում, օրինակ մետրոպոլիտենը, հանրային նշանակության վայրերը, ուժեղացրեք վերահսկողությունը առժամանակ։ Ուժեղացրեք։ Այսինքն այդ ազդեցության գործիքներից զրկվում է, փորձում է հակազդել ոչ կոնվենցիոնալ մեթոդներով, չի ստացվում, մոտ մի 2-3 տարի ֆանտոմային ցավեր են ունենում, իրանք իրանց միս են ուտում եւ այլն, հետո տեսնում են ինչ-որ մի բան իրանց մոտ խնդիրավոր Հայաստանն էր փագում, հիմա այդ դաշտը մնացել է բաց, սկսում են վերարժևորել Հայաստանի Հանրապետության հետ երկխոսության հնարավորությունները։ Զրո կետից սկսած կարելի է բարելավել, բայց քանի մինուսային դաշտերում է, հնարավոր չի արագ թռիչքած։ Իսկ զորքերի թեման։ Զորքերը պետք է դուրս բերվեն Հայաստանի Հանրապետությունից։ Մենք ինքներս պետք է մեր սահմանագոտին վերահսկենք մեր ծառայություններով, այլապես վիզաների ազատականացման ռեժիմի մասին կարող մոռանանք։ Ինչ է մեզ այդ երկխոսություն քննարկում, այլ ոչ թե գործընթացը պրոցեսը սկսում, որովհետև մենք չենք վերահսկում Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ողջ պարագծով մեկ մեր ծառայություններով։ Մենք պետք է վերահսկողությունը հաստատենք։ Դա տեղեկատվություն է, դա հնարավորություն է, որովհետև եթե վիզաներ ազատականացվում են, դու ազատ ելու մուտի հնարավորություն ունես Շենգեն գոտի։ Նշանակում է նրանց վերահսկողությունը գալիս հասնում է միջև Մեղրի, ոչ թե Վառնա, Բուլղարիա։ Ոչ թե ենթադրենք լավ Վրաստանն էլ, չնայած Վրաստանը այդքան հույժ կարևոր չեն դիտարկում այս հանգամանքում, որքան Հայաստանը ըստ էության։ Մեղրի են իջեցնում իրենց։ Իսկ ինչպես իրանք կարող են ներկա լինել տարածաշրջանում եւ վերահսկել ձեր միջոցով, երբ որ ձեր ծառայությունն է այնտեղ կանգնած, ոչ թե Ռուսաստանի Դաշնության ծառայությունը։ Սա պետք է անի Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության հետ ռազմական հարաբերությունները առողջացնելու հանգամանքում։ Ինչ պետք է անել, մեր անվտանգությունից պայմանավորված է դա արվում, ոչ թե քամահաճույքներից, սա էմոցիոնալ հիստերիայի պորտկումներ չեն, սա անվտանգային ռազմավարական քայլերի հաջորդականություն է, որը մեր իմունային համակարգը կբարձրացնի։ Տարիներ շարունակ սրա մասին ենք մենք խոսում, որ կարողանանք մենք փոխել, վերափոխել մեր ինստիտուտները, համակարգերը, կարողանանք զորաշարժել ամբողջ համահայկական պոտենցիալը։ Այս ընթացքում ես այնքան քաղաքացիների հետ եմ հանդիպում, զրուցում, այնքան փայլուն մասնագետներ եմ ըղում
դուրս բերում մեջներից, որ յուրաքանչյուրը իր ոլորտում ծառակշի ռազմացություն կարող էր ունենալ, լուսանցքում են մնացել մարդկանց։ Սովորաբար քաղաքական գործիչները թելադրում են նարատիվներ, քարոշչություն են անում, մարդկանց ասում են, սա ճիշտ է, սա սխալ է, դուք այսպես մտածեք եւ այլն։ Այդ ձեր հանդիպումները քաղաքացիների հետ ինչ մտահոգությունների, ինչ գաղափարների մասն են ցուցանում, այսինքն ինչ նոր բաներ եք լսել, ինչ այդ թիվ մեկ հարցը, որ տալիս են մարդիկ, որն է վստահություն չունեն ապագայի հանդեպ։ Անգամ ամենակայացած մարդիկ, որոնք նորմալ աշխատավարձ են ստանում, ապրոստ ունեն եւ այլն եւ այլն, անհանգստանում են ապագայի հանդեպ, մտահոգությունները ապագայի վերաբերյալ են։ Սա ինչ պետք է ես որպես քաղաքական գործիչ ինձ համար վերցնեմ, որ ռազմավարություն է պահանջում Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Իսկ դուք 6 ամյա կտրվածքում տեսել եք adekvat ռազմավարություն։ Տեսել ենք մի ռազմավարություն, որը 2020 թվականի ամռանն են գրել, այն էլ սարսափելի մի փաստաթուղթ էր։ Սարսափելի, ընդ որում Գուրգեն Սիմոնյանը միայն չի քննադատում, այն ժամանակ ես անվտանգության խորհրդի քարտուղարությանն եմ առաջարկել իմ օգնությունը նոր ռազմավարության մշակման համատեքստում, եւ նրանք շատ լավ գիտեին իմ հնարավորությունները։ Անվտանգության խորհրդի քարտուղարության համատեքստում ես 28 կետ եմ ինքս գրել, այնտեղի վարչության պետերի հետ քննարկել ենք եւ կցվեց ԱԽ-ի կողմից ուղարկված պաշտպանության նախարարություն Դավիթ Տոնոյանին, իբրև պատասխան 6-ամյա զարգացման առաջարկներ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի, բայց հեգնեցին, ուշադրության չարժանացրեցին իմ մտածումները, որ կարող էին նաև ազգային անվտանգության փաստաթղթի հետ կապված լինել։ Նույն առաջարկը ես արել եմ նաև պաշտպանական ազգային հետազոտական համասարանի պետին։ Ասացի, հանձնարարեք, զուգահեռ աշխատանքները մենք մեր կառույցով այստեղ տանենք, որ եթե նա ձախողվի, դուք ասեք մենք ունենք փաստաթուղթ, սա դիտարկեք։ Ես նման հրաման չունեմ, սա էր պատասխանը։ Պետական մտածելակերպ չունեցող մարդիկ են։ Պետական մտածելակերպ կորպորատիվ շահերով, խմբիշխանական շահերով առաջնորդվող, առաջին հերթին իրենց սեփական որովայնապաշտ շահերով առաջնորդվող անհատներ են։ Պետական մտածելակերպ ունեցող մարդիկ ապահովագրիչներ կստեղծեն Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Սիմոնյան։ Շնորհակալ եմ։ Factor TV-ում հյուրընկալել են Գուրգեն Սիմոնյանին։